Իրանի զինվաճառքումը Իսրայելի դեմ կարող է սկսվել հաշված ժամերի ընթացքում, այդ մասին տեղեկացնում են ամերիկյան լրատվամիջոցները։ Շարունակենք թեման Արտյոմ Մերկանյանի հետ։ Արտյոմ, որտեղ է նրանց նման տեղեկատվություն, եւ եթե այս ամենը հավանական է, ապա որ ուղղություններով կարող են հարվածներ լինել։ Հիշեցնեմ, ապրիլի 1-ին Իսրայելի զինուժը հարված էր հասցրել Դամասկոսում Իրանի հյուպատոսության վրա, եւ արդյունքում զոհվել էին այդ շենքում գտնվող մի քանի ազդեցիկ իրանացի գեներալներ, եւ Իրանի կողմը վաղուց արդեն նախապատրաստվում է պատասխան քայլի եւ սպասում էր հավանաբար Ռամադան սրբազան ամսվա ավարտին, այդ արդեն ավարտվել է, եւ ամբողջ աշխարհում սպասում են, թե ինչպիսին կլինի Իրանի անխուսափելի պատասխանը։ Wall Street Journal ամերիկյան տեղեկացված, այսպես ասենք, բարբերականը տեղեկություն էր տարածել այն մասին, որ հարվածը տեղի կունենա մոտակա 48 ժամվա ընթացքում, դրանցից մոտ 20 ժամը արդեն անցել է։ Իսկ CBS News-ը, հեռուստաընկերությունը ամերիկյան, սեփական տեղեկացված աղբյուրները վկայակոչելով, պնդում է, որ իրանական հարվածը տեղի կունենա արդեն ուրբաթ օրը։ Դե մեզ մոտ ուրբաթ օրը արդեն կարծես ավարտին է մոտենում, սակայն հավանաբար նկատի ունեն ամերիկյան ժամանակը, այնտեղ դեռ ուրբաթը նոր է սկսվել։ Եվ ահա այդ աղբյուրի տեղեկությունների համաձայն Իրանը պատրաստ է այդ հարվածի համար մոբիլիզացնել մոտ 100 անօթաչու սարքեր եւ մի քանի տասնյակ հարթիռային թևավոր հարթիռներ կամ բալիստիկ հարթիռներ։ Դե իսկ գլխավոր հարցն է, թե որ ուղղությամբ կլինի իրանական հարվածը։ Այստեղ երկու հավանական տարբերակ է քննարկվում, դրանցից մեկը հենց Իսրայելի տարածքում զինված ինչ-որ ռազմաբազաների ուղղությամբ, այս տարբերակը հղի է ուղակի կոնֆրոնտացիայով Իսրայելի եւ Իրանի միջեւ, եւ երկրորդ տարբերակը, եթե իրանական հարվածը լինի, այսպես ասած, հայելային, այսինքն նույնպես երրորդ երկրի տարածքում, իսրայելական այս անգամ դիվանագիտական ներկայացության ուղղությամբ, այս դեպքում էլ խնդիրը, իրավիճակը հղի է Իսրայելի, Իրանի եւ ահա այն երկրի միջև բախմամբ, որի տարածքում գտնվում է այդ դիվանագիտական ներկայացությունը։ Եվ երրորդ տարբերակն է նաև քննարկում Գազայի տարածքում իսրայելական ուժերի դեմ հարված, որը ավելի քիչ հավանական է։ Միացյալ Նահանգներում ավելի հակված են սպասել Իսրայելում հենց հարվածի, բայց նաև չի բացառվում, որ միաժամանակ մի քանի ուղություններով կլինեն հարվածները։ Հարցում ամեն դեպքում, եթե ինչ-որտեղ ինչ-որ բան տեղի ունենա, դա կազդի Հայաստանի վրա։ Ավելին, կարող է նաև ուղակի ազդեցություն լինել, եթե հավանական համարենք, որ Ադրբեջանը այստեղ նույնպես կարող է անուղակի ներքաշված լինել այս ամենի մեջ։ Բանն այն է, որ իրանական որոշ աղբյուրների տեղեկությունների համաձայն Ադրբեջանը անուղակիորեն մասնակցել է կամ Ադրբեջանի տարածքում է մշակվել նաև Դամասկոսում իրանական հյուպատոսության վրա հարվածը, եւ Իրանի իսլամական հեղափոխության պահապանների կորպուսին պատկանող կամ կորպուսին սպասարկող որոշ լրատվամիջոցներ տեղեկություն են տարածում այն մասին, որ իրանական հարվածը կարող է լինել նաև Բաքվում Իսրայելի դեսպանության ուղղությամբ, եւ մասնավորապես իսլամական հեղափոխության պահապանների կորպուսին շատ մոտ գտնվող Սեփահ պաշտարան Telegram ալիքը գրում է, որ Դամասկոսի ահաբեկչությանը վրեժ լուծելու համար պարտադիր չէ հեռու գնալ, բավական է հիշել, որ Իրանի սահմանից ոչ հեռու է գտնվում իսրայելական գլխավոր հենակետներից մեկը, այն գործում է Զանգելանում, եւ առաջարկվում է հարված հասցնել հենց այդ հենակետի ուղությամբ։ Իսկ Իրանի մեջլիսի պատգամավոր Ջելալ Ռաշիդի Քուչին բացահայտ առաջարկել է հարվածը հասցնել Բաքվում Իսրայելի դեսպանության ուղությամբ, եւ այդ ամենը ասել է հրապարակավ իրեն պատկանող սոցցանցում գրառում կատարելով, եւ անմիջապես դրանից հետո Իսրայելը էվակուացրել է Ադրբեջանում իր դեսպանության աշխատակիցներին։
Եթե այս տեղեկությունները ինչ որ հիմք ունեն, դա իհարկե լուրջ հետևանք կարող է ունենալ նաև մեր համար, քանի որ Ադրբեջանը իհարկե կարող է օգտվել Իրանի հետ այդ իր ռազմական արճակատմամբ եւ հարված հասցնել նաեւ Հայաստանի ուղությամբ կամ ներխուժել Հայաստան։ Եվ երկրորդն էլ այն է, որ արդյունքում, եթե այսպիսի սցենարը իրականություն դառնա, աճելու է Ադրբեջանի քաղաքական կշիռը արևմուտքի աչքերում։ Եվ ինչքան է մեծ հավանականությունը, որ այս ամենը ավելի մեծ լայնածավալ ռազմական գործողությունների վերածվի։ Դե խոշոր խաղացողները ամեն ինչ անում են, որպեսզի ամեն ինչ սահմանափակվի լոկալ հարվածով, որը չհարուցի լայնամասշտաբ ռազմական գործողություններ Իսրայելի եւ Իրանի միջեւ, եւ մասնավորապես Միացյալ Նահանգներն են այդ ուղությամբ լուրջ դիվանագիտական ջանքեր գործադրում։ Թոնի Բլինքենը կոչ է արել 3 երկրների արտգործնախարարերին միջամտել, կարծելով որ այդ երկրները Իրանի վրա ազդելու լծակներ ունեն, եւ ահա այդ 3 երկրներից մեկը Թուրքիան է, մյուսը Չինաստանն ու Սաուդյան Արաբիան։ Թուրքիան իսկապես փորձում է օգտվել առիթից իր սեփական կշիռը ավելացնելու նպատակով, եւ Էրդողանն է անձամբ խոսել հեռախոսով Իրանի նախագահի հետ, եւ Թուրքիայի եւ Իրանի արտգործնախարարների միջև հեռախոսազրույց է տեղի ունեցել, եւ տպավորություն կա, որ այս դեպքում եւս Թուրքիան փորձում է միջնորդական առաքելություն կատարել սեփական ազդեցությունը տարածաշրջանում այսպես օգտագործելու եւ ընդլայնելու համար։ Ամեն դեպքում անխուսափելի է թվում հարվածը, եւ մնում է հուսալ, որ այն չի առաջացնի լայնամասշտաբ պատերազմ։ Շնորհակալություն, Արտյոմ։